Վրաստանում մայիսի 26-ին նշում են անկախության օրը։ 106 տարի առաջ 1918 թվականի մայիսի 26-ին Վրաստանի ազգային խորհուրդը Թբիլիսիում ընդունեց պետական անկախության ակտը։ Վրաստանի դեմոկրատական հանրապետությունը, որի անկախությունը ճանաչվել էր եվրոպական երկրների կողմից, դադարեց գոյություն ունենալ 1921 թվականի փետրվարի 25-ին, խորհրդային օկուպացիայի և անեքսիայի պատճառով։ Երկիրը վերականգնեց իր անկախությունը 70 տարի անց, 1991 թվականի ապրիլի 9-ին։ 1991 թվականի մարտի 31-ին Գերագույն խորհուրդը համընդհանուր հանրաքվե անցկացրեց հետևյալ հարցով. Համաձայն եք վերականգնել Վրաստանի պետական անկախությունը 1918 թվականի մայիսի 26-ի անկախության ակտի հիման վրա։ Վրաստանի անկախության վերականգնման աջակցել են մասնակիցների 98.9%-ը, հանրաքվեին մասնակցել է բնակության 90.3%-ը։ 1991 թվականի ապրիլի 9-ին Գերագույն խորհուրդը հայտարարեց Վրաստանի անկախության վերականգնման մասին։ Նույն թվականի մայիսի 26-ին Վրաստանը ընտրեց իր առաջին նախագահին՝ Զվիատ Գամսախուրդիային։